Այդ 7%-ն է, որը Հայաստանի տնտեսության համար ապահովելու է այնպիսի զարգացում, որը զգալի և հասկանալի լինի սոցիալ-տնտեսական վիճակի համար երկրի բնակչության, որ մարդիկ զգան աշխատավազների ավելացում, սոցիալական նպաստների ավելացում և այլ, և այլ, դրա համար պետք է, որ մենք մեկ և մի քանի տարի կարողանանք ունենանք 7 և ավել տոկոս տնտեսական աճ։ Դրա համար ենք ասում, որ այս տարվա ներքին համախառն արդյունքի այս ցուցանիշը, որը կարձանագրվի տարվա վերջում, թույլ է տալիս հուսալ, որ մենք կարող ենք ունենալ այդ շատ սպասված ցուցանիշը։